Մայիսի 28-ին Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսը և հոգևոր դասը հանդիպեցին Սարդարապատի հուշահամալիրի տարածք մուտք գործելու արգելքի, ապա մի քանի անգամ հաղթահարելով ոստիկանական ուժերի պատնեշը հուշակոթողի առջև ծաղիկներ խոնարեցին։ Հայ առաքելական եկեղեցու նվիրապետական աթոռների, թեմերի, հայրապետական պատվիրակությունների առաջնորդներ դատապարտել են Սարդարապատի հուշահամալիր այցի ընթացքում ոստիկանների կողմից հայոց հայրապետի ու եկեղեցականների նկատմամբ անհարգալից դրսևորումները, հուշահամալիրի տարածք մուտք գործելու արգելքներն ու բռնի գործողությունները։ Խստորեն դատապարտում ենք այս մեծապես ամոթալի երևույթը, որ հարիր չէ մեր ազգի վարքագծին, բարոյական ու հոգևոր արժեքներին։ Մեր եկեղեցին չի կարող անտարբեր դիտել, թե ինչպես է քանդվում հայրենիքը, ինքնաքանդումի և ինքնասպանության ներկայացքը պետք է կանգ առնի, ասել է Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոս Արամ Առաջինը։ Երուսաղեմի հայ պատրիարք Նուրհան արքեպիսկոպոս Մանուկյանը դատապարտել է հայրապետի նկատմամբ ոստիկանների կողմից հարուցված արգելքները, որակելով այն որպես Հայաստանի Հանրապետության ողջ պատմության մեջ նախադեպը չունեցող ամոթալի իրողություն։ Հանուն Սրբոց Հակոբյանց զինվորյալ միաբանության խստագույնս դատապարտում ենք Հայաստանի Հանրապետության ոստիկանության ամոթալի և անպատվաբեր վարմունքը հանդեպ ամենայն հայոց հայրապետը։ Լիահույս ենք, որ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը կվերանայի իր գործելակերպն ու վերաբերմունքը հանդեպ հայ առաքելական եկեղեցին և ամենայն հայոց հայրապետը, բացառելով նմանօրինակ միջադեպերի կրկնությունը, նշել է պատրիարքը։ Հայ առաքելական եկեղեցու Սփյուռքի թեմակալ առաջնորդները ևս հանդես են եկել հայտարարությամբ։ Ցավով տեղեկացանք, թե ինչպես են ոստիկանական ուժերը խոչընդոտել ամենայն հայոց կաթողիկոսի մուտքը Սարդարապատի հուշահամալիր մայիսի 28-ի նվիրական օրը, երբ հայոց հայրապետը և հոգևորականաց դասը այցելում էին համազգային նվիրական հուշակոթող, աղոթելու մեր հայրենիքի բարօրության համար, պանծացնելու հիշատակը հայրենյաց պաշտպան հայորդյաց։ Սարդարապատի հաղթանակը կերտվել է ողջ հայ ժողովրդի հավաքական կամքով, կենաց ու մահվան կռվով։ Այն մեր ժողովրդի միասնականության, հաղթանակների և զարթոնքի խորհրդանիշն է, որի կերտմանը մասնակցել են բազմաթիվ նվիրյալ հայ հոգևորականներ։ Նախորդ տասնամյակներին երբևէ դեպք չի արձանագրվել, երբ որևէ հայորդու արգելվի այցելել Սարդարապատի հուշահամալիր, առավել ևս ամենայն հայոց կաթողիկոսին, որի այցի մասին նախապես տեղեկացված են եղել պետական պատկան մարմինները։ Ոստիկանների կողմից նմանօրինակ անհարիր վարքագիծը անարգանք է ողջ քրիստոնյա հայության համար։ Կոչ ենք անում պետական պատկան մարմիններին ուշադիր և անաչառորեն քննել կատարվածը և պատասխանատվության ենթարկել միջադեպի բոլոր մեղավորներին, ասվում է հայտարարության մեջ։